Ազեն աշկովել տեսանելի էր, որ մարդիկ ոտքի են կանգնել և այսօր մի անգամ առիթ եմ ունեցել ասելու, երկրորդ անգամ էլ կկրկնեմ, հին ժողովրդական խոսքա, չէ, որ գող խաղնի, գերանք ջարդի և ինձ թվում է հիմա այդ փուլի մեջ ենք։ Այս իշխանությունների օրոք Սյունիքը դարձավ սահմանամերձ, ադրբեջանական զորքերը մինչ այժմ գտնվում են Սև լճի տարածքում, դուք որպես Գորիսի ընտրված համայնքապետ, հա, ինչ խնդիր եք դնելու հետագա իշխանությունների առջև, որպես Սյունեցի։ Նա խնդիրը այսպես ձևակերպենք, Կապչունի Հայաստանի Հանրապետության որ հատվածում է թշնամին գտնվում, ինչքան առաջ եկել, ես հիմա առաջին այն մենք պետք է խոսենք, որ այսօր Արցախն է օկուպացված թշնամու կողմից և դա մեր պատմական հայրենիքն է։ Ժամանակը ցույց կտա, ամեն դեպքում ես հասկանում եմ, որ իրավիճակը ինչպես այսօրա բարձ թողի վիճակում, այդպես չի լինի, դրանում միանշանակ համոզված եմ, որ հետևողական կլինեմ, մարդիկ ոչ թե էներգիա կծախսեն, չգիտեմ, վիրտուալ տիրույթում ինչ-որ լայքեր հավաքելու կամ չհավաքելու վրա, այլ կոնկրետ առարկայական աշխատանք կտանեն, դա միանշանակ համոզմունք ունեմ, իսկ Քանի որ ասեցի, որ բարձր թողի վիճակ չլինի, գիտեմ շարքման թեմա կստեղծեմ, որ սահմանից են խոսում եւ այլ, ուզում եմ այդ մասով էլ երկու բառ ասեմ, որ այնինչ գուցե Հայաստանի տարբեր հատվածներում լավատեղյակ չեն, բայց թշնամին ընդամենը մի քանի մետրի վրա է եւ անձեն աչքով էլ տեսանելի է, թե ում խրամատում ինչ կա, ինչքան մարդ կա կամ ինչքան մարդ չկա, հա, այդտեղ ինչ-որ գաղտնիկների, ինչ-որ փակագծեր բացելու խնդիր չկա։ Ամեն դեպքում Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը համոզմունք ունեմ, որ կլինի ավելի անվտանգ և ուժեղ եւ մարդիկ կմտակվեն մեր անվտանգության համար։ Շատ լավ և վերջում ուղղակի կուզեմ դուք որպես 44-օրյա պատերազմի մասնակից, հա, համայնքապետի կարգավիճակով դուք ջոկատ կազմեցիք և մասնակցեցիք մարտական գործողություններին, այսօր իշխանությունները հայտարարում են, որ այն թեզը, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա չունի, դա ճիշտ չէ, դուք ինչպես կպատասխանեք իշխանական այս պնդումներին և ի վերջո ինչու եք դուք մասնակցում մարտական գործողություններին, եթե պետք է Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմ։ Ես կարծում եմ Հայաստան Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հայ մարդ, արիական հայ, ինքը ոչ թե մասնակցում է լավ է կամ վատ է կամ ինչ-որ մեկը պետք է գնահատական տա, այլ պարտավորվածություն է դա, մեր հայրենիքը թանկ է մեր կյանքից։ Իսկ այն ինչ վերաբերում է, որ մարդիկ տեղ Արցախը կարծում են, որ կարող է լինել մարտիկներ, անտարբերներ և դավաճաններ, հա, գուցե այդ թվարկածս երրորդի դեպքում կարծում են, որ լինում է, բայց ամեն դեպս ոչ մի առողջ բանականություն ունեցող մարդ չի կարող այդպես մտածել կամ կարծել, դա ոչ միայն Արցախի այն 12000 քառակուսի կիլոմետրը, քիչ առաջ էլ ասեցին խոսքում, մենք Ադրբեջանի Տշնամի Ադրբեջանի կողմից մոտ 40000 քառակուսի կիլոմետր տարածք ունենք, որ Վերյենս մոտ է։ Այսինքն դա չի կարող այդ խնդիրը լուծվել, ոչ էլ գուցե որոշ այսպես ձևակերպեմ տարբեր արտաքին ուժեր մարդկանց մեջ սերմանել են, որ կարող է լինել նման բան կամ հայրենիքը տենց հողը, տենց պայմանական է, մի քիչ սահման ես կոմ են կոմ, բայց նման բան երբեք չի կարող լինել, հայրենիքը ամենաթանկն է և մենք պետք է մեր բարոյական ապրելու, հա, այդ ուժով մեր խնդիրը պետք է լուծենք և պետք է ձեռք բերենք այդ ապրելու իրավունքը։ Գիշերը մնալու եք հրապարակում։ Կարծում եմ այո, դեռ խստակ չեմ որոշել այս պահին, բայց մոտ եմ ապրում, ամեն դեպքում հաճախ եմ լինելու այստեղ։